Պարոն Սասունյան, այսօր եռատոնն է, հա, եւ 33 տարի Շուշիի ազատագրման օրն է, ինչ իրավիճակ այսօր ունենք, այսքան տարի անց։ Գիտեք, մենք օրեր կան հայոց պատմության մեջ, որ ցույց տալիս է մեր ազգի լավագույնը եւ որ ազգը միասին է, մեկ հոգի պես, մեկ սրտի պես միասին են պայքարում։ Ադի բազմաթիվ օրինակներ կան հայոց պատմության մեջ եւ Շուշին նրանց լավագույններից մեկն է, որ երբ որ հայ ժողովուրդը, Հայաստանը նոր անկախ է, երբ երկրաշարժ է եղել, երբ թշնամին մեզնից մի քանի անգամ ավելի է թվով, հզորությամբ, բանակը ավելի մեծ է, սակայն ամեն առավելությունները իրենք թշնամիներուն ձեռքն էր, երբ որ մենք միասին ենք, մեր ազգի լավագույնն է եւ Շուշին, որ պատմական մեր հայ Շուշին ազատագրում ենք այդքան քիչ երիտասարդներով եւ մեր տղեկը ցույց տալիս են, թե հայ տղան, հայ երիտասարդը, երբ որ ժողովուրդը իր կողքին է կանգնած եւ ձեռքը երբ որ զինված է, կարևոր չէ թշնամին որքան հզոր է, ինչ է, մենք ոչ մեկից չենք վախենում եւ կազատագրենք մեր բոլոր մեր բոլոր վերքերն էլ կբուժենք, կազատագրենք մեր բոլոր հողերը եւ Բեգորը, Պետոն, Գարոդը, Թաթուլ Կրպեյանը, Շահեն Մեղերյանը եւ Դուշման Վաթանը եւ այդպեսի կոմանդոն եւ այդպեսի բազմաթիվ հերոս տղաքներ, որոնք զոհվեցան եւ տակավին այսօր ալ ապրում են։ Հայ երիտասարդը իր լավագույնը ցույց տալիս է եւ ես հպարտ եմ եւ այդ կարևոր չէ, թե աս իշխանության օրերին ինչ է եղել, թե որքան զիջել են, որքան դավաճանել են Հայաստանն ու Արցախը, ես հավատում, կասկած չունեմ, որ հետագային մենք կազատագրենք մեր Շուշին եւ աս հերոս տղոցը գործը գեշ չի մնար։ Բայց իրենք ասում են, կներեք։ Դուք թվեցիք մարդկանց անուններ, որոնց շնորհիվ ազատագրվել է Շուշին, բերդաքաղաքը։ Այսօր դուք որքանով եք իրատեսական համարում, բոլորիս, այսպես ասած, նվիրական երազանքն է, հա, նորից տեսնել ազատագրված Շուշին, բայց դա որքանով է իրատեսական։ Այսօր կան այդ մարդիկ, ովքեր կկարողանան իրականացնել։ Անշուշտ, իհարկե կան ժողովրդի մեջ, շատ-շատ են նրանց թիվը, հազարներ են ամբողջ, բայց երբ որ ղեկավարությունը, ասենք, եթե ղեկավար են, ոչխարներ են, վախկոտներ են, զիջողներ են, դավաճաններ են, ուրեմն այդպեսի ղեկավարության տակ ոչ մի բան ձեռք չի բերել։ Զինվորը պատրաստ է կռվելու, հայ երիտասարդը պատրաստ է կռվելու իր հայրենիքին համար, իր ազգին համար, իր երեխաների ապագային համար, սակայն երբ որ ղեկավարը թրքամոլ է, զիջող է, դավաճան է, այդպեսի մարդը ոչ թե կյանք, 7 տարի է այդ մարդը խաղաղություն է խոսում եւ պատերազմ է բերել մեր գլխին, թուրքերի հետ բան է, եղբայրություն է բանանում եւ թուրքը առնում, առնում, առնում է եւ մենք ոչ մի բան ցենք չէ բերել։ 7 տարի միան բարդվել ենք, խայտառակվել ենք աշխարհով մեկ եւ աս մարդը իբր թե վարչապետ է, աս մարդը Հայաստանի վարչապետը չէ, Ադրբեջանի վարչապետն է, Թուրքիո վարչապետն էր, քանի որ ինքը Թուրքիո եւ Ադրբեջանի շահերն է պաշտպանում, ոչ թե Հայաստանի։ Պարոն Սասունյան, դուք ասում եք դավաճան, հա, հայրենիքի դավաճան, բայց Նիկոլ Փաշինյանն է ասում է, ինձ մեղադրում են դավաճանության մեջ, բայց իրականում այս ամենի իրավիճակը, որ մենք հասանք, պատճառը այն է, որ ես չափից դուրս հայրենասեր եմ։ Իրավ, եթե Նիկոլ Փաշինյանը հայրենասեր է, ուրեմն Գարեգին Նժդեհն թուրքն է, թուրք է, Մեսրոպ Մաշտոցը թուրք է, Տիգրան Մեծն է թուրք է, ով որ հավատում է, թե Նիկոլ Փաշինյանը հայրենասեր է, հա, թերևի թուրքի համար հայրենասեր, այսինքն Թուրքիա է սիրում եւ աս ինչ որ տվել է Թուրքիո, միան թուրքերը եւ ադրբեջանցիները շահ ձեռք բերել են իր ներկայությամբ, իր ղեկավարության տակ։ Մի հատ բան ասեք, որ տեսնեմ Նիկոլ Փաշինյանը արել է Հայաստանի համար, նույնիսկ Իրանցի պատը ինքնիշխանության, նրանք նշում են, որ դա երրորդ հանրապետության երաշխավոր պատն է։ Իրեն մտիկ ընեսն է, հայոց պատմություն գոյություն չունի, իրեն մտիկ ընեսն է, թուրքերին տալիս է, ինչ որ Թուրքիա է պաշտպանում, այդ անասունի մի հատ ասեք, հա, բան Նախիջևանը, Նախիջևանը ինչ է, ադիա Թուրքիա է, Անին ինչ է, Անին է Թուրքիա է, Մասիսը ինչ է Մարքսը, եթե ինքը այդ հողերը, որ հանրապետության հողերը, որ տալիս է Թուրքիայի համար, մեկ հատ անասունին ասե, պագա բան Նախիջևանը, Մասիսը, Անին, Գարսը, Ադահանը, ադոնք է Թուրքիայեն։ Մեր աս բոլոր հողերը եղել են Հայաստան, եւ որ թուրքերը դագամի Մոնղոլիայում երեխաներ էին բռնաբարում, երեխաներ էին մոտում։ Մենք հոս 3000 տարի է գոյություն ունենք։ Ես Ադրբեջան ինչ է, Ադրբեջան բառը 100 տարի է գոյություն ունի։ Ազերի ինչ է նշանակում։ Մենք Մեսոպ Մաշտոց այբուբենը Արցախի մեջ է գրել։ Ուրեմն ատկե ավելի հայ ինչ կարող է լինել Արցախից, Նախիջևանից, Անիից, Գարս, Ադահանից, Մասիսից, Վանից, Էրզրումից, ուրեմն սրանք երբ որ Պատմական մեր հայրենիքն է, իրական Հայաստանի հետ աղերս չունեն։ Ադիգա ձեր կարծիքն է, ադիգա Նիկոլին կարծիքն է, անինչ որ եւ Արևմտյան Հայաստանը Արևմտյան Հայաստան չի կոչվում, այսինքն չեն կոչում Արևելյան Թուրքիա, Արևմտյան Հայաստան են կոչում, Արցախը Արևելյան Հայաստան է։ Ուրեմն մենք հոս 3000 տարի պատմություն ունենք։ Նրանք եկել են, նրանք մոթել են, բռնաբարել են, կողցել են, նրանք իրենց էությունն է։ Եվ որ մենք աս իշխանություն կոչվողները, եւ որ աս մարդը, որ Նիկոլ կոչվածը 7 տարի է խաղաղություն է խոսում, 7 տարի է պատերազմ է բերել մեր դեմ։ Ահա մեր երկիրը լեցվել է թուրք լրտեսներով, թուրքերով, արդեն դուք գիտեք Բաթումին, Թիֆլիսը արդեն սաղ թուրքերով լեցվել է բոլորովին։ Այդ 10 տարիից այլևս Վրաստան չի մնա, նրանք ներքից ուտում են, ներսից ուտում են երկիրը քաղցկեղի նման։ Նույնն էլ հոս են անելու։ Հոս պիտի բերեն հոստե 100 հազարավոր թուրքեր, հայ աղջիկները, հայ տղաները թուրքերի հետ ամուսնանան 20, 25, 30 տարի վերջը, այլ մեկը Հայաստանի մասին չի խոսել։ Նրանք ներսից ուտում են երկիրը, քանի որ չկա պաշտպանություն, չկա հեռատեսություն, չկա բանակ, չկա հայրենասերություն։ Բոլորովին իմ համար ծիծաղելի է, որ Նիկոլ Փաշինյանը ինքզինքը հայրենասեր համարում է։ Նիկոլ Փաշինյանը, հավատացեք, ոչ ազգի իմ ճանաչում է, մի հատ 7 տարվա մեջ մի հատ լավ բան արել է Նիկոլը Հայաստանի համար, ասեք թե ինչ է արել է։ Ասֆալտ։ Ինչ է արել։ Ասֆալտ։ Հա, բա ճամփաները, հա, ճամփաները կառուցեմ, որ երկու շաբաթ վերջը ձագերով լեցվում է, արդեն դուք կարծեմ գիտեք, ես ալ լսել եմ, 100% վստահ չեմ, որ այդ ճամփաները նորոգում են Էլեն Սիմոնյան կոչված անասունին եղբայրը, որ իրենց փողերը առնում են եւ ասֆալտի հաստությունը ասքան հաստությամբ են անում եւ մի քանի շաբաթ վերջը, մի քանի ամիս վերջը արդեն այդ ճամփան փճացել է։ Իշխանությունները լավատես են, ասում են մենք Հա, լավատես են Թուրքիո համար, այո։ Օրակարգ չունենք, մենք գնում ենք խաղաղության։ Հա, քանի երբ որ, հա, եթե ես քու տունդ պիտի գամ, քու տունդ պիտի կողոպտեմ եւ դու ասում ես, ես չպիտի չի գրվեմ, արի ինչ որ ուզում ես, ես կասեմ ապրես քեզի։ Հա, դու ասում, երբ որ դգար ես, երբ որ բանակ ես քանթել, երբ որ բանակ արել ես, կարմիր սև բրեներ ես վերածել, ինքը ամեն ինչ տասնյակ, երկու տասնյակ հազար ներքին զորք է ստեղծել, որ իր աթոռը պաշտպանի։ Մեկ հատ բանակ գնա, մեկ հատ ճակատ գնա, դες ճակատի վիճակը, դիրքերը դղեկ ուտելիք չունեն, դղեկը Կլաշնիկովով տանկերի անօդաչու օդանավների թև են կանգնել Կլաշնիկովով։ Մեկ հատ թողե գացեք, մեկ հատ խնդրում եմ մամուլից, մեկ հատ գացեք ճակատ, եթե թույլ տան, անշուշտ թույլ չեն տար, մեկ հատ դա բանակի վիճակը, մեր դղոց վիճակը տեսեք։ Դուք իրատեսական եք համարում, որ Ադրբեջանը խաղաղ ճանապարհով կարող է թողնել իր կողմից օկուպացված Հայաստանի Հանրապետության տարածքները։ Okay, եթե Նիկոլը իրական հավատում է, որ թուրքերու նպատակը մեր հայ մեր լավն է, իր մեկ հատ իր աղջիկները թուրքերին թող անցնե, տեսնենք այդ աղջիկներուն ինչ կլա 2 տարի ետքը։ Այդ իր աղջիկները, իր այդ ալկոհոլիկ թմրամոլ Աշոտիկին թող անցնե, մեկ հատ թուրքերուն տեսնենք ինչ կլա։ Այդ Նիկոլը աս հողը թուրքերու անցնելու հարց չունե, քանի որ այդ մարդը հայրենասերություն չունե, դղամատություն չունե, հեռատեսություն չունե, վախկոց, ստախոս անասունին մեկն է, եւ այդ մարդը 7 տարի է ոչ մի բան լավ բան չի արել Հայաստանի համար, ոչ ա պիտի անի հետագային։ Հանդիկյանից նախկինում Շուշի գնացել էիք։ Ես արդեն Արցախի պատերազմը վերջացել է, ես հասել եմ Հայաստան հոկտեմբեր 30-ին, արդեն Արցախի պատերազմը ավարտել էր, արդեն ինչ կսեն, փակ ճամփաները փակ էին, ուրեմն ես պատերազմի օրերին Հայաստան չի, ես Հայաստան եմ գտնվում 3.5 տարի է։ Իսկ նախքան պատերազմը, օրինակ, Շուշի այցելել էիք, տեսել էիք այս Ես Բերդում էի, ցավը տանեմ, ես 40 տարի Բերդ եմ եղել, եթե չգիտեք, ես Հայաստան 3 տարի առաջ եմ ասել, 3.5 տարի առաջ։